անվտանգության խորհուրդն այսօր նիստ է արել։ Վարչապետ Փաշինյանը խոսել է Հայաստանի շուրջ անվտանգային միջավայրի մասին, որն ընդգծել է ոչ միայն չիլից կաթափվել, այլև հակառակը որոշակի գործընթացներ են տեղի ունենում, որոնք ստիպում են ավելի աչալուրջ լինել մեր անվտանգային մարտահրավերների հարցում։ Նա նաև հայտարարել է, որ Հայաստանի և Արցախի անվտանգությունը կառավարության համար լրջագույն առաջնահերթություն է։ Խորհրդարանում այսօր հաշվեքննիչ պալատի նախագահ Լևոն Յոլյանը տարեկան հաշվետվություններ ներկայացնում։ Պատգամավորների արձագանքը բավական կոշտ էր, հարցերի հերթ կանգնեց իմ քայլը, իսկ ԼՀԿ-ից հայտարարեցին, որ Յոլյանն ամբողջությամբ համապատասխանում է քրեա օլիգարխիկ համակարգի ներկայացուցիչի չափանիշներին։ Չեմ հասկանում, թե ով է մերժվել ի վերջո մեկ տարի առաջ, ինչու է միայն նա մերժվել, արդյոք մերժումը վերաբերելի է եղել միայն այդ անձին, թե մերժվողը այդ մարդակուլ համակարգն է եղել, որի առանցքային դերակատարներից է եղել նաև Լևոն Յոլյանը։ Պարզապես նշեմ, որ այդ ելույթը իր մեջ պարունակում էր խեղաթյուրված փաստեր, որոնց միջոցով փորձ կատարվեց վերնետել հաշվեքնիչ պալատի և իմ համբավի վրա։ Պատճառը որն է, ում պատվերով, ինձ այս պահի դրությամբ դժվար է ասել։ Մեկ այլ ելույթի ժամանակ Յոլյանը, չնայած պատգամավորը իր մասին էր խոսում, լքել էր դահլիճը, նրան նկատողությամբ դիմավորեց Ալեն Սիմոնյանը։ Ես չեմ պատկերացնում, թե այդ ինչ տենց հրատապ գործ պետք լինի, որ դուք դահլիճում չլինեք, եւ որ սա բան չի, մանկապարտեզ չի, որ դուք պետք է դուրս գաք, երբ որ երկրորդ խմբակցության, մեծության երկրորդ խմբակցության պատգամավորն է խոսում։ Խնդրում եմ, մի լքեք դահլիճը։ Խորհրդարանում աղմկոտ մի քանի այլ դրվագել եղավ, այս անգամ պատգամավորների միջև։ Թեման տվել էր Էդմոն Մարուկյանը, նա երեք լայվ էր մտել ու կոչով դիմել կառավարությանը, թե միջոցներ ձեռնարկեք, որ ռուսական չվերթները Գյումրիով անցնեն։ Ոչ եմ անում մեր քաղաքացիական ավիացիայի վաճության պետ շատ գեղեցիկ աղջկան և մեր փայլուն աշխատող կառավարությանը, որ այս օրերի ընթացքում անմիջապես շատ արագ միջոցներ ձեռնարկեց և այս խնդիրը կարգավոր են։ Այս սիրուն աղջիկ արտահայտությունը խոցեց իմ քայլականներին։ Արեն Մկրտչյանը խորհրդարանում դիմեց բացակա Մարուկյանին։ Ինձ մոտ տպավորությունը, որ պարոն Մարուկյանը իրենց բակի պես այդ կայուն պպզած ռեպլիկ էր թողնում բակով անցնող գեղեցկալեմ աղջիկա հետևից։ Ես ուզում եմ հիշեցնել, որ պարոն Մարուկյանը պատգամավոր է և խոսում է քաղավիացիայի պետի մասին, և կոչ եմ անում հարգել պատգամավորի մանդատը և դրսևորել իրեն կլասիկ պատգամավորի, այլ ոչ ռաբիս պատգամավորի պես։ Շնորհակալություն։ Չեմ հասկանում, ինչի եք մտահոգվել սիրուն աղջիկ արտահայտությունից, որը ընդամենը կոմպլիմենտ էր, և միջև այժմ եկեք օբյեկտիվ լինենք և հասկանանք, որ միջև այժմ այդ սիրուն աղջիկը որևէ գործ, որևէ արդյունք չի տվել։ Եթե դուք գտնում եք, դե եթե նեղվելու չի սրանից հետո, մենք էլ կասենք փայլուն դիպություն և սիրուն աղջիկ տիկին Սամսոնյան, ու խնդրում եմ դրանից չնեղվեք։ Մի նկատողություն էլ բաժին հասավ իմ քայլից Նիկոլայ Բաղդասարյանին, որ թեմայից շեղվելով հիշել էր սահմանադրական դատարանի դատավոր ընտրված Վահե Գրիգորյանի հայտարարությունը։ Սրանից էլ երկար վեճ ծագեց, որ սկսվեց դահլիճից, հասավ միջանցք։ Ինչ կապ ունի սահմանադրական դատարանի նոր ընտրված դատավորի և ինքնահռչակ նախագահի այդ պրպտումների վերծանումը այս նախագծի հետ, մտք կարելի է իմանալ։ Եվ կարող է, եթե այս տրամաբանությամբ հանգարց առաջ գնանք, դուք վաղը մյուս օր ասենք, օրինակ, աշխատանքային օրենսգրքի կամ չգիտեմ հողային օրենսգրքի քննարկման ժամանակ հմտածած բարձրացնեք այն հարցը, որ ձեր հարևանի աղջիկը տունն է մնացել և ոնց անեք, որ ամուսնացնեք։ Ինչ է նշանակում այս ծաղրը ազգային ժողովի նկատմամբ։ Այնքան հեգնեմ սաղին, որ որևիցե մեկին պակաս չթվա։ Այդ ինչ ձև է, Պետրոսյան Գևորգը գալիս է ստեղ կայվան, ավելի լավ է տղեն տղուն կապլիմ է, այդ ինչ խոսալու բան էր, այդ իտենց թեմայի մեջ էր, հա, ուրեմն մի արձագանքեք տեղից, և մնացեք պատգամավորին վայել չափի մեջ, ժամանակ դու չի դուքա։ Ուղղակի այնքան ինձ համար դա աննշան դրսևորում է, որ ինչ-որ մեկը մատա թափ տալիս, ես դրա համար եմ ասում, մատ թափ տալը այդտեղից չպտի լինի, դու կյանքում պտի մատ թափ տվող եղած ելնես, որ ստեղից մատ թափ տաս։ Սահմանադրական դատարանի մոտ այսօր ցույց էր անում վետո շարժումը, աջակցություն հայտնելով սահմանադրական դատարանի նախագահին։ Այստեղ նաև մի քանի հոգի հակառակ ակցիա էին անում, պահանջելով Հրայր Թովմասյանի հրաժարականը։ Մի խումբ անլվաներ դերձում են ներկայանալով որպես ժողովուրդ այստեղ խախտել։ Մենք հավատվել ենք այդ մի խումբ ինքնակոչ
Ալլվա ժողովրդին ցույց տալու իրենց տեղը։ Ժամանակադրական դատարանը պետք է աշխատի բնականոն հունով։ Վետոն քայլերթով շարժվեց դեպի ազգային ժողով։ Նարեկ Մալյանը հայտարարեց, որ Հայաստանում սահմանադրական կարգը տապալված է եւ որ իրենք գործողություններ են սկսում դրա վերականգնման ուղղությամբ։ Իսկ եթե ՍԴ-ի աշխատանքը խոչընդոտելու փորձ արվի, ասած, պետության փրկության կոմիտե կստեղծեն։ Ինքնահռչակման թեման զարգացրեց Էդվարդ Շարմազանովը։ Եթե մի հայտարարությամբ ոտքի վրա կարելի է սահմանադրական դատարանի նախագահ դառնալ, ուրեմն Շարմազանովը չի զարմանա, եթե իմ քայլը մի օր սուրճից հետո Նիկոլ Փաշինյանին հռչակի Տիգրան Մեծ։ Դուք որտեղ եք տեսել ժողովրդավարության բաստիոն, որտեղ ազգային ժողովի կոմիտեի ընտրված սահմանադրական դատարանի ներկայացուցիչը իրեն ինքնահռչակում է սահմանադրական դատարանի նախագահ։ Սա քաղաքական սահմանազանեցություն է։ Թբիլիսիում արդեն 5 օր ցույցանող քաղաքացիները մի զիջման էլ հասան։ Բիդինա Իվանիշվիլին հայտարարել է, որ 2020-ից ընտրությունները կանցկացվեն համամասնական ընտրակարգով, բայց սրանով չեն սպառվում ցուցարարների պահանջները։ Նրանք նաև պահանջում են Վրաստանի ներքին գործերի նախարարի հրաժարականը, արտահերթ խորհրդարանական ընտրություններ և բոլոր կալանվածների ազատ արձակում։ Հիշեցնենք, վրացիներին բորբոքել էր ռուս պատվիրակի ներկայությունը իրենց խորհրդարանում, հատկապես որ նա նստել էր նախագահողի աթոռի։ Դոլարի փոխարժեքն այսօր աճել է, կազմելով 477 դրամ, եվրոն 544 դրամ է, բրիտանական ֆունտը 609, իսկ ռուսական ռուբլու փոխարժեքը կազմել է 7.60 դրամ։ Հայաստանի հյուսիսային մարզերում օրվա երկրորդ կեսին սպասվում են կարճատև անձրևներ և ամպրոպ, տեղտեղ հնարավոր է կարկուտ, մնացած մարզերում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Երևանում երեկոյան ժամերին տեղտեղ սպասվում են կարճաժամ կետ անձրևներ և ամպրոպ։ Առաջիկա գիշերը մայրաքաղաքում կլինի 22-24, վաղը ցերեկը 37-39 աստիճան տաքություն։